Aber du bist ja auch gut. Aber du bist ja auch gut. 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 Հար բացոդա ուկետեսադարի, ռոգործաստետի մարա կամ ուկետեպուլի ջեր առայի։ Համ դգոմարը բաշեցիկո իմազի ծոդա ուկետեսադարի։ Սա սամարդլոշ դու ապիրով թիչի վիլս։ Հարա, սամարդլոշ իրով ապիրով թիչի վիլս։ Բատոր Սլավա գամար ջոբատ, գիյորգի կավթարազ ես դղես ուշվեր սախշի պացիենց։ Հիկ, գետ մեն բիկված դղես ոտու ունդա գավուշոտ։ Դա ռա դիագնոզի ես բատոր Սլավա։ Դիագնոզի ռա։ Հավիսպենի շերգելա կիտխուշկեք։ Դա, իսա, շե